Հետևիր սրտիդ ձայնին, այն քեզ ուզում է տանել անհայտ հեռուներ, վայելիր աշխարհի չքնաղ քաղաքներն ու արևոտ լողափերը նոր զգացողություններով, նոր համերով։ 2026-ը թող լինի հույսերի, մոտիվացիայի, նպատակների իրագործման տարի։ Եվ հիշեք, ամեն ինչ սկսվում է մեկ որոշումից։ Նոր տարին գալիս է նոր հնարավորություններով ու արկածներով։ Քո հաջորդ արկածը մեկ թռիչքի հեռավորության վրա է։ Travel with M 095 89 20 48։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Այս պահին ես զրուցելու եմ քաղաքագետ Ազատ Ադամյանի հետ։ Ողջույն, Ազատ, շնորհակալ եմ հրավերս չմերժելու համար։ Շնորհակալ հրավերի համար։ Ես հետևում եի ձեր վերջին հարցազրույցներից մեկին, 5-րդ ալիքի եթերում, որտեղ խոսում էիք ձևավորված խորհրդարանի մասին, եւ քանի որ մի քանի օր է մնացել, որպեսզի այդ խորհրդարանի նոր ձևավորվող խորհրդարանի նստաշրջանը առաջին սկսի օգոստոսի 2-ին, եւ ըստ էության մի հետաքրքիր գնահատական եք տվել, որը կարծում եմ այստեղ բացելու անհրաժեշտություն կա։ Դուք ասում եք, որ այս խորհրդարանից Նիկոլ Փաշինյանը այլևս մտավախություն չունի ձևավորված խորհրդարանից։ Ինչու է այդպես համոզմունք ձևավորվել ձեզ մոտ։ Ուրեմն նախ լավ հիշեցրեցիք հարցազրույցը, այնտեղ իմ կողմից վրիպում է եղել։ Հիմա կմանրամասնեմ, թե այդ վրիպումը որտեղից է եղել, եւ մեր հանդիսատեսը թող մեզ ներողամիտ լինի, այնտեղ անվան սխալ անուն եմ ասել։ Ուրեմն սխալ անունը ինչով էր պայմանավորված, սխալ անունը ասել է։ Ուրեմն խոսում ենք ներքաղաքականից, եւ այնտեղ ես հաղորդման ժամանակ ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանն այլևս խորհրդարանական ընդդիմությունից սպառնալիք չունի։ Այս պնդման ինչն է հիմք հանդիսացել։ Օրեր առաջ ես Facebook-ում տեսել էի մի գրառում խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչի կողմից։ Այդ գրառման մեջ կար անուններ, հրապարակային գրառում էր, այդ գրառմանը հրապարակային արձագանք եւ այդ գրառմանը անհամաձայնություն չի եղել, եւ սա հիմք է հանդիսացել, որ ես անեմ այս պնդումը, որ այլևս խորհրդարանականների կողմից արձագանք չի եղել։ Այո, խորհրդարանականների կողմից այդ խորհրդարանի Այդ ինչ գրառում էր, որ այդքան ճակատագրական էր։ Դե գրառում էր, որտեղ անուններ կար հստակ, հիմա չեմ ուզում անձնավորել։ Կար գրառում, որտեղ այդ եղել է գրառում, գրառմանը չի եղել հրապարակային անհամաձայնություն, գրառման մեջ եղել են անուններ, այդ անունների հետ հաշտ են եղել։ Ես տեսնելով այդ անունները եւ այդ գրառում, այդ բովանդակությունը, հասկացել եմ եւ պնդել, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այլևս այս խորհրդարանից սպառնալիք չունի։ Ուրեմն աշխարհում մեծ խաղ է գնում։ Այստեղ պետք է լինի ուժ, որը նաև աշխարհի համար հասկանալի լինի։ Բայց մենք չունենք այդ ուժը։ Ունեցել ենք անձեր, այո, ունեցել ենք անձեր, որոնք, տեսեք, այսօր կա հավաքական Արևմուտք, ընդդեմ Չինաստան, Ռուսաստան, Իրան, մարտավարական դաշինքի։ Այս պայքարն է գնում։ Հիմա կան անձեր եւ կա անձ, որ հասկանալի է Ռուսաստանի համար, վստահելի է Ռուսաստանի համար, վստահելի է Իրանի համար, հասկանալի է Չինաստանի համար։ Հիմա այլևս այդ անձը եւ անձերը չկան, եւ որպես այդպիսին այլևս այս խորհրդարանը Ձեր վերլուծությունը հասկանալու համար հեռուստադիտողը պիտի գուշակություններ անի, ասենք, ինչ անի։ Կիր ղուշ գցի, հասկանա, անձը ով էր, անձերը ովքեր էին, ինչու չկա։ Լավ, խորհրդարանը սպառնալիք չէ, իսկ խորհրդարանը սպառնալիք չէ ասելը ինչ նկատի ունեք, այսինքն իմպիչմենտ չի կարող անել, որովհետև խորհրդարանը ոնց որ մինչև էդ էլ այդքան սպառնալիք չէր։ Հիմա այդ վրիպումը հենց այս համատեքստում է եղել։ Ուրեմն այս մտքից հետո ես հիշատակում եմ Տատյանա Պավլովնայի կենսագրական վեպից հատված, Կրոմվել վեպից հատված, բայց լրագրողի հարց ակնարկ կար, որ հնարավոր է ընդդիմությունը օգտագործվել է, այդ ժամանակ իմ մեջ ես հիշում եմ հայտնի անեկդոտը, որը խորը իմաստ ունի Ելենա Պետրովնայի մասին, այդ հայտնի պատվազրկման դեպքը, որ ասում է պատվազրկեցին բոլորին, բացի Ելենա Պետրովնայից, հարց է առաջանում, իսկ ինչի Ելենա Պետրովնային չպատվազրկեցին, որովհետև ինքը չէր ուզում։ Հիմա մարդու նեյրոններն ու սինապսները մի քիչ այլ ձևով է աշխատում, դրանից եղել է այդ վրիպումը։ Հիմա Այդ հասկացա։ Հիմա վերադառնանք Տատյանա Պավլովնայի Կրոմվել վեպից հատվածին։ Ձեր հիշատակված հատված։ Իմ հիշատակված, չեմ զլանա, նորից կկրկնեմ։ Ուրեմն 1643 թվականին Անգլիայի պարլամենտական ուժերը եւ թագավորական ուժերը քաղաքացիական պատերազմ Անգլիայում իրար դեմ կռիվ են տանում։ Մարտավարական պարտություններ են կրում, Կրոմվել ենք, պարլամենտական ուժերը։ Կրոմվելը զորքին ասում է, մենք, ասում է, արդեն ստրատեգիական ռազմավարական հաղթանակ ենք տարել, քանի որ մեր դեմ կռվում են մարդիկ, որոնք կռվում են, դե իրենց դեմ կռվում են թագավորը, հեծյալները, արիստոկրատիան եւ ջենտլմենական այդ խավերը։ Ասում է, այս մեր դիմացի կռվող մարդիկ, իրենք կռվում են իշխանության, փառքի եւ ռեսուրսների համար։ Մենք կռվում ենք ընդհանուրի բարօրության, արդարության եւ վերջապես Աստծու համար։ Դե իրենք պուրիտաններ էին։ Այսինքն, Այսինքն ժողովրդից եւ Աստծուց տարանջատել էին էլիտային։ Այո։ Եւ տարանջատված էին։ Իրենք ընդհանուրի համար էին կռվում։ Այս ընդհանուրի համար կռվող մարդիկ եւ իրանցից վեր, այսինքն անձնուրաց մարդիկ, որ լինում են, այ իրանք կարողանում են հաղթանակի հասնել։ Հիմա մենք լսում ենք խորհրդարանականներ ասում են իրենք գնում են անձնուրաց պայքարի խորհրդարանում։ Մենք այդ նման, տեսեք, այդ միայն խոսքերով չի։ Շուրթերով բոլորը քրիստոնյա են։ Միայն շուրթերով չի, գործերով։ Շատ լավ, հիմա ինչ իրավիճակ ունենք։ Նիկոլ Փաշինյան չի վախենում խորհրդարանից։ Ես համաձայն եմ այս իմաստով ձեզ հետ, որովհետև ինձ համար անընդունելի է տարբեր անուններ հնչեցնել, ասել Փաշինյանը սարսափում է այսինչ գործչից, Փաշինյանը վախենում է այսինչ գործչից, բայց իրականում Փաշինյանը կարծեք թե վերջնականորեն ձևավորվել է այդ համոզմունքը, Հայաստանի ներսում չկա ուժ, որից կարող է վախենալ։ Ընդ որում Փաշինյանը մի բացառիկ իրավիճակում է, որ իր իշխանության ներսում էլ կարծեք թե չկան մարդիկ, ումից ինքը կարող է վախենալ։ Կա մի կենտրոն, որից ինքը վախենում է, այն կենտրոնն է, որ իրեն բերել ու պահում է իշխանության, հավաքական արևմուտքը։ Շնորհակալություն։ Այդ ես պետք է ասեի, իմ փոխարեն դուք ասացիք։ Ես շատ խոսեցիք, դրա համար ասում մի քիչ էլ մենք խոսենք։ Այդ կերպ պատասխանելու էի ձեր հարցին։ Նիկոլ Փաշինյանը վախենում է միայն այն մարդկանցից, ովքեր իրեն բերել են իշխանության եւ ովքեր այստեղ ունեն ցանց։ Իրենցից է միայն վախում։ Եւ այս համատեքստում փորձում է այդ ցանցը, ցանցի ականները ականազերծել։ Հիմա մեծ առումով այդ պրոցեսն է գնում։ Ինքը գիտի ռեալ, ումից ինքը սպառնալիք ունի։ Դրա համար է իր թիմից որոշակի մարդկանցից ասացի։ Այո։ Թեպետ արձանագրենք, որ այդ մարդիկ չեն սպառնալիք իր համար, այլ այդ մարդկանց տերերը։ Ովքեր այդ մարդկանց խաղացնում են, իրենք են սպառնալիք։ Այդ մարդիկ որպես այդպիսին իրենցից ոչ մի բան չեն ներկայացնում։ Դա Նիկոլ Փաշինյանը լավ գիտի։ Ուղղակի այդ մարդիկ ցանցի անդամներ են, այդ ցանցերն են իրեն սպառնալիք։ Շատ լավ, գանք էլի խորհրդարանի առաջին նիստին։ ԱԺ կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն Ազգային ժողովի նոր ձևավորված, նոր գումարված Ազգային ժողովի առաջին նիստին պարտադիր է վեհափառ հայրապետի մասնակցությունը։ Արդեն կան այդպիսի ուղերձներ, որ իշխանությունները որոշել են առանց վեհափառի մասնակցության անցկացնել այդ նիստը։ Ձեր գնահատմամբ ինչպիսին պետք է լինի ընդդիմության վարքագիծը, ընդդիմություն, որը հայտարարել է, որ ինքը, չգիտեմ, եկեղեցու պաշտպանն է, ընդդիմություն եւ մի ընդդիմության մասին, որի քաղաքական կենսագրությունը սկսել է եկեղեցուն պաշտպանելու հայտարարությունից։ Տեսեք, եկեղեցին պաշտպանելու մի տարբերակ կա, մնացած բոլոր տարբերակները կեղծ եւ մոլորեցուցիչ տարբերակներ են եւ եկեղեցու անունն օգտագործել է, որը օգտագործում է եկեղեցու անունը որևէ քաղաքական նպատակներ իրագործելու համար, այսինքն այդ խայբ կոչված վատ բառ կա, խայբ, այդ եկեղեցով կան մարդիկ, վատ մարդիկ, որոնք փորձում են խայբ բռնել այդ այս եկեղեցու։ Հարցս նրա մասին էր, որ եթե կաթողիկոսը չի մասնակցում, չեն հրավիրում, ընդդիմություն դիրքորոշում պիտի ունենա, թե չէ։ Ասենք, դիրքորոշում ունեցավ, շատ կտրուկ վերաբերվեց այդ հարցին, ինչ պիտի անի, ինչ պիտի հետևի դրան։ Ոչինչ չի կարող անել։ Այսինքն քաղաքականապես դուք գնահատում եք, որ գործող ընդդիմությունը ամուլ է։ Իհարկե։ Ինչու՞։ Պարզ պատճառով, ասացի, աշխարհաքաղաքականի համատեքստում նայեք, անհասկանալի է։ Այսինքն դուք կարծում եք, որ ընդդիմությունը լիարժեքորեն հակառակ ճամբարում չի դիրքավորվել։ Նախ ընդդիմության տեքստերը լսելով մենք չենք կարող հասկանալ ընդհանրապես ինքը որ ճամբարում է դիրքավորված։ Նախ այդ ճամբարների մասին ընդհանրապես խոսք չկա, խոսք չկա ընդհանրապես թե աշխարհում ինչ է տեղի ունենում։ Ուրեմն առավոտ ինձ մի նյութ էիք ուղարկել։ Արհեստական բանականությունը հասել է սինգուլյարության, թե ոչ։ Հիմա ամբողջ աշխարհում այդ գիտատեխնիկական միտքը նման քննարկման մեջ է։ Այսինքն գիտական հետաքրքրությունների այդ հիմնական գիտական հետաքրքրություններ առաջացնող նյութերի հիմնական հատվածը դրան է վերաբերվում, արհեստական բանականությանը հասել է սինգուլյարության, թե ոչ, երկու ճամբար են ձևավորվել։ Մեկն ասում է չի հասել, հնարավոր չի, ինչը իրոք հնարավոր չի, եթե հնարավոր է, արդեն աստվածամերժություն է, մյուս ճամբարն ասում է հասել է սինգուլյարության։ Ուրեմն, եւ հավաքական արևմուտքը երկճակատ է դարձել, երկբևեռ է դարձել, մի մասը կոչվում են տրանսհումանիստներ կամ ուլտրագլոբալիստներ եւ դասական գլոբալիստներ, բայց երկուսի նպատակը մեկն է՝ աշխարհ վերցնելը։ Հիմա այս ամեն ինչի համատեքստում նայեք մեր ներքաղաքական տեքստերը, հարցազրույցները եւ բովանդակությունը։ Հա, հասկացա, բայց ասենք հիմա Նիկոլ Փաշինյանը տրիպն է հանձնում, քաղաքական գործիչները քննարկեն սինգուլյարության թեման։ Ոչ, սինգուլյարության թեման պետք չի քննարկել։ Ընդհանուրն եմ ասում։ Ես համաձայն եմ, որ բովանդակության առումով խնդիր կա քաղաքական դաշտում, լուրջ խնդիր կա, եթե չասենք ճգնաժամ կա, բայց այո, պետք է քննարկեն սինգուլյարության մասին, արհեստական բանականության սինգուլյարության մասին, որովհետև այլևս այդ ֆեյսբուքյան հարցակում կարծիք ձևավորողը ֆեյսբուքյան ալգորիթմերն են եւ արհեստական բանականությունը։ Հիմա ցանկացած նյութ արհեստական բանականությունը դնում ալգորիթմերով, չափում է եւ իր ուզած նյութը առաջարկում է։ Հայաստանյան ամբողջ քաղաքականացված հատվածը նստած է հիմնականում Facebook-ի վրա։ Այսինքն մարդկանց ուղեղները լվալու այդ գլխավոր հարթակը Facebook-ն է, որը անմիջականորեն աշխատում է արհեստական բանականությամբ։ Լավ, գանք սրան, որ այս քննարկումները չկան, որովհետև եթե մենք գիտենք Փաշինյանը ինչպիսի Հայաստան է ուզում, դա ոչ հայկական, ոչ քրիստոնեական Հայաստան է, ապա մենք չգիտենք իրեն դեմ հանդես եկող ուժերը ինչ Հայաստան են ուզում, որովհետև երբ մենք, այո, արդարացիորեն, ինչպես նկատել եք, լսում ենք իրենց, մենք չգիտենք իրենք ինչ են ուզում։ Եթե ընդհանուր բովանդակությունը այսպես խտացնենք մեկ նախադասության մեջ, կստացվի՝ թող Նիկոլը չլինի, լավ կլինի։ Բայց այդպես չի լինում, չէ՞։ Որովհետև ներողություն, նույն 2018 թվականին շատերը այդ գործընթացին մասնակցեցին այն տրամաբանությամբ, թող Սերժ Սարգսյանը չլինի, լավ կլինի, բայց չունեին հարցի պատասխան, բայց ով լինի, որ լավ լինի, կամ որն է լավը, Ուրեմն, որ իրենք պատկերացնում են։ Ով լինի, միայն սա չլինի այս թեզը, այն մարդկանց կողմից է դաշտ նետված, որոնք բերել են Նիկոլ Փաշինյանին եւ պահում են։ Սա ինչ է, սա նստեցնում է մարդկանց էմոցիոնալ ասեղի վրա, որ ուշադիր լինեք, ու հիմնականում ուրեմն մինչև 20 թվականը նոյեմբերի 9-ը իմ էջում էլ չէիք տեսնի որևէ քաղաքագիտական վերլուծություն, հիմնականում այդ ընթացքում 18-20 թվականներին զարթուցիչի դեր էինք վերցրել մեր վրա մի քանի ընկերներով, եւ այդ հիմնական գրառումների մեջ կարմիր գծով գնում էր մեր միակ օրակարգը Արցախն է, այսինքն բովանդակային քննարկում չկար, ասում էինք, որ զարթնել է պետք, որ վտանգ կա Արցախը կորցնելու, եւ որպես այդպիսին տենց խորը վերլուծության էլ տեղի ունեցողը չէինք վերլուծում, էլի այդ հիմնական այդ բաներն էինք տանում, այդ զարթուցիչի դեր էինք վերցրել մեր վրա, բայց 20 թվականից հետո, նոյեմբերի 9-ից հետո արդեն ավելի մի քիչ խորությամբ ներսող կատարվողը եւ դրա մասին ավելի մանրամասն սկսեցի գրել, նո հիմնականում 21 թվականին, բայց ձեզ մի դրվագ կհիշեցնեմ, կհիշեք եւ կհասկանաք էլի, թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն, կհիշեք, նոյեմբերի 9-ից հետո սկսեց արդեն փողոցային շարժումները եւ ընդդիմության կողմից ինչ թեզ առաջ մղվեց եւ այդ ֆրեյմները էին սարքել, չէ, Facebook-ում էլիտ, հիշում եք այդ ֆրեյմները, որ իբր էլիտա ենք։ Հիմա նայեք, այդ կենտրոնն ասեց՝ ժողովուրդ, էս են հին էլիտան ա, ուզում ա գա, ստեղ հողի կռիվ չկա, ուզում ա գա իշխանություն վերցնի։ Սրանք էլ ասեն, այո, մենք էլիտան ենք։ Իրանք էլ այդ խայծը կերան, ասեցին, այո, մենք էլիտա ենք։ Դե իրենց անձերից բանում, դրանք գիտեն դրա մեջ լավ բան կա, էլի, որ ինչ որ քեզ համարում են ինչ որ մեկ էլիտա, դա լավն է։ Դες բոլոր իրենց Facebook-յան բանում դրեցին, չէ, այդ ֆրեյմը, այո, մենք էլիտա ենք բան, չհասկանալով, որ իրենց գլխին սարքում են եւ այդ խայծը իրանք կերան եւ մասնակից դառան։ Հիմա էլ Եվ ի վերջո, ներողություն, ձեր խոսքը ավելացնելով, ընտրությունները հենց այդ տրամաբանությամբ է տեղի ունեցան 21 թվականին, որ սա ժողովրդի եւ էլիտայի պայքար է։ Ուրեմն, այո, ժողովրդի եւ էլիտայի, ժողովրդից կտրված էլիտայի։ Ուրեմն իրենք մեզանից մի քանի քայլ առաջ են։ Նոյեմբերի 9-ից հետո այդ էլիտայի այդ բանը, որ ասում եմ, այդ ֆրեյմները, որ եկավ, այդ մինչև 21 թվականն էր։ Այդ նոյեմբերի 9-ից հետո իրենք արդեն պատրաստվում էին ԱԺ արտահերթ ընտրություններին եւ իրենք այդ թեզերն արդեն առաջ էին տանում։ Եւ այս երկու կողմը ընդունել էր, որ ես ժողովրդի ներկայացուցիչն եմ, նրանք էլ ես Փաշինյանը գիտակցաբար, նրանք երևի թե անգիտակցաբար այդպես ասում։ Իհարկե, տեսեք մի բան։ Ինչու եմ ասում, որտեւ այդ խոսույթին զարկ էր տալի նաև այն, որ տարբեր հայտնի քաղաքական գործիչներ թիրախավորում էին ժողովրդի այս կամ այն ատամներ չունենալը, չգիտեմ, լավ չհագնվելը, աղքատ լինելը, Դե այս բաներն էր թիրախավորում։ Հիմա ախր այդ թեզերն այնպիսի մարդիկ էին տանում, ովքեր պատասխանատու են եղել ժողովրդի աղքատ, անատամ եւ անգրագետ լինելու համար։ Սոցիալական վիճակի պատասխանատուները իրանք են եղել եւ իրենք ձեռ են առնում։ Նման մարդկանց լուրջ ընդունելը լուրջ չէ։ Հիմա նոյեմբերի 9-ից իրանք այդ թեզերով պատրաստվեցին եւ 21 թվականին արտահերթ ընտրություններին այդ տրամաբանական ավարտին հասցրեցին։ 21 թվականից հետո ինչ եղավ։ Դավաճան, ճիշտ է, լոզունգներ էմոցիոնալ։ Թալանչի։ Հիմա մյուս կողմը դիրքավորվել է պաշտպանվելու դավաճան թեզից, մյուս կողմը պաշտպանվելու թալանչի թեմից։ Սա էմոցիոնալ շրջապտույտի մեջ գցել է հանրությանը, բայց ինչ որ մի պահի, սա հենց այդ արհեստական բանականությունն է խաղում։ Այս արհեստական բանականությունը գործի դնողներն են այս էմոցիոնալ թեզերի վրա խաղում։ Դրա համար է շատ կարևոր արհեստական բանականության սինգուլյարությունից խոսելը։ Տեսեք, մի կողմին տրվել էին դավաճանի պիտակը, մյուս կողմին թալանչու, բայց ինչ որ մի պահի պարզվում է, որ դավաճանը նաև թալանչի է, թալանչին նաև դավաճան է։ Այո։ Իսկ այս սենց սա ժողովրդի գլխի մեջ քաոս են իրենք առաջացնում։ Ու բացի դրանից հաշվի առնենք, որ քաղաքական դաշտում բավական ակտորներ կան, որոնք բնական բանականություն չունեն, որ մնաց արհեստականից դեռ լը պետք է իրենց ինտելեկտի հարցը քննարկվի։ Բայց ունենք այն ինչ ունենք հիմա, այս իրավիճակում աշխարհաքաղաքական լուրջ ցնցումներ են սպասվում։ Իրանի շուրջ դժվարին իրավիճակ է, թեպետ էլի հիմա ինչ որ հրադադար է, հրադադարից հետո երեկ Թրամփը հայտարարել է, որ լինելու է լայնածավալ պատերազմ։ Արդեն իր բերանով հայտարարել այդ ամենը։ Բրիտանական լրատվամիջոցները գրում են, որ աներևակայելի արագությամբ Իրանը վերականգնել է իր հրթիռային եւ դրոնային պաշարները։ Իրենց համար անհասկանալի է, ոնց կարելի էր այս ընթացքում այսքան հարվածների տակ դա վերականգնել, ընդ որում այսպիսի հաշվարկ էին արել, որ մի այլ կարծիք էլ կա, որ սինխրոն միաժամանակ նաև բանը այդ կռվի ժամանակ ոչ մի գործարան հենց դա էր, որ ինչու, որտեվ ուրեմն իրենց վերլուծությամբ, եթե պատերազմի առաջին օրերին իրանական թիրախավորված արձակման կայանին փոխարինող կայանը 15 ժամ հետո էր լինում եւ նոր հրթիռներ արձակում, հիմա կես ժամ է պետք, որ նոր կայաններ հայտնվեն եւ դրա այդ հրթիռները արձակեն։ Այսինքն սա խոսում է ինչ-որ ֆանտաստիկ արագության մասին, սա խոսում է այն մասին, որ իրանական էլիտան, իրական էլիտան, գիտակցում ենք ինչ մարտահրավերի հետ գործ ունի, ամեն բան մի կողմ են թողել եւ զբաղվում են երկրի անվտանգությամբ, եւ այո, իրական երկաթե բռունցքով հասարակությանը ամուր պահած, փորձում են իրենց առաջ դրած խնդիրներ լուծել։ Կստացվի թե չէ, դա ժամանակը ցույց կտա, Աստծո կամքը, թե ով կամ ինչպես տատս էր ասում, ով ղոչ կլինի, ով ով ոչխար կլինի այս ընթացքում, հա։ Դե ղոչ ասեմ, որ որց ոչխարն է։ Մենք էլ այդպես մի ասացվածք ունենք։ Այո։ Ժողովրդական։ Հիմա այս ամեն ինչի մեջ մենք ունենք այսպիսի քաղաքական իրավիճակ։ Մենք ունենք իշխանություն, որը որոշել է շանտաժի լեզվով խոսել Ռուսաստանի հետ։ Մենք ունենք Ռուսաստանի հետ իրավիճակ, երբ Պուտինը ասում է ԵԱՏՄ-ից դուրս գալու կամ մնալու հանրաքվե արեք։ Ասում է մի մարդու, որի քաղաքական կարիերայի սկիզբը եղել է ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին նախաձեռնությունը խորհրդարանում։ Մենք ունենք իրավիճակ, որտեղ Ադրբեջանը հայտարարում է, որ ինքը Հայաստանի էներգետիկ անվտանգության երաշխավորն է։ Ուրեմն մենք ունենք, ներողություն, մենք ունենք մի իրավիճակ, որտեղ Թուրքիան խոսում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից։ Ադրբեջանն ասում է, որ դա իրենց սեփականությունն է։ Ահա այս բարդ իրավիճակում, տարածաշրջանային, աշխարհաքաղաքական, գլոբալ բարդ իրավիճակում մենք ունենք ահա այս որակի իշխանություն եւ այս որակի քաղաքական դաշտ, որտեղ քննարկման թեմա է դառնում, չգիտեմ, ինչ որ հիմարություն։ Եվ իրենց լուրջ քաղաքական գործիչ երևակայողները քննարկում են, ասենք, կարող են քննարկել, ասենք, Մարիամ Փաշինյանին, չգիտեմ, կամ ինչ որ մեկ այլ մարդու աղջկա, երեխայի, բան։ Այս ամենի մասին եմ խոսում, էլի, այս բովանդակության մասին եմ խոսում, որ տեղի ունեցողի հետ ոչ համարժեք ուժեր ունենք։ Այս ուժերը այս տեղի ունեցող պրոցեսներին համարժեք չեն, էկվիվալենտ չեն, իրանք չեն կարող։ Իրենց այդ մտքերով, այդ գործելաոճով, այդ հայացքներով այս ներկայիս ձևավորված դաշտը ի վիճակի չի այս սպառնալիքներին դիմադրել, դիմագրավել եւ առանց վնասների դուրս գալ։ Շատ լավ, հաջորդ հարցն է առաջանում, մինչև այդ հարցը ասեմ, որ հասարակությունը հանգիստ կարող է քննարկել Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամներին, բայց դա քաղաքական գործիչների գործը չի։ Այստեղից սկսենք։ Հաջորդ հարցը, ներողություն, հետո կշարունակեք։ Այդ դեպքում ինչ է սպասվում, երբ որ մենք պատրաստ չենք դիմագրավելու այդ մարտահրավերներին։ Տեսեք, մտահոգ քաղաքացին ցանկացած բան, իր մտահոգությունից ելնելով էմոցիոնալ, ցանկացած բան կարող է ասել, ցանկացած կարծիք կարող է հայտնել, իհարկե բարոյականության սահմաններում, բայց այն մարդիկ, ովքեր քաղաքական հավակնություններ ունեն, ամբիցիաներ ունեն, այդ մարդիկ պետք է իրենց խոսքին շատ ուշադիր լինեն։ Մեր մոտ քաղաքական դաշտը ինչպես է ձևավորվում։ Մեր մոտ քաղաքական դաշտը ձևավորվում է, սա ծիծաղելի է, ոչ թե քաղաքագիտական հենքով, այլ հիմա նորից արհեստական բանականության կողմ գնանք։ Facebook-յան ալգորիթմներով լայք հավաքած մարդիկ դառնում են քաղաքական գործիչներ եւ քաղաքական կարծիքներ Եթե Facebook-ը շատ լավ համոզի, ահագին քաղաքական գործիչներ ուղղակի կհանվեն, որ դիտումներ ունենան։ Ուրեմն Facebook հենց այդ է անբովանդակ մտքին, այդ արհեստական բանականությունը կարող է բոլորին հասանելի դարձնել անբովանդակ միտքը, եւ այս անբովանդակ միտք կրող որևէ անձ դառնա Facebook-յան Տրենդ թելադրողը։ Տրենդ թելադրողը։ Եւ հաջորդիվ սա մեկը կտեսնեք այս մեկին ինչ որ մի քաղաքական թիմի շարքերում, բայց իր խոսքի մեջ որևէ բովանդակություն չկա, այդ օրվա խայպով որևէ անբովանդակ բան է գրում։ Հիմա Եվ ամբողջ հասարակությունը կիմանա, որ այսինչ մարդ իր սիրեկան հետ գնացել է Մալդիվներ, բայց չի իմանա, թե ինչ է տեղի ունենում տարածաշրջանում, Դե, ինչ է տեղի ունենում իր երկրում քաղաքական Facebook-ն է այդպես ուզում, որպեսզի մարդիկ, հանրությունը հիմնականից, հիմնական օրակարգից շեղվեն եւ մարդկանց զգոնությունը բթացնեն։ Այսինքն, տեսեք, մենք հայտնվել ենք այդ աշխարհաքաղաքական ճգնաժամի էպիկենտրոնում ենք մենք։ Իրանի դեմ պատրաստվում է լայնածավալ պատերազմ, որից ոչ ոք անմասն չի մնալու։ Այս թեմային դուք լավ ծանոթ եք, քրդական գործոնին, քրդական հարցին։ Հիմա տեսել եք, տեսաք, թե ինչպես քրդական գործոնը լուսանցք տարվեց։ Արևմուտքը սա արեց Թուրքիայի հրահանգով, ճիշտ է, բայց եթե Արևմուտքը Թուրքիայի հրահանգով նման բան է արել, Նշանակում է Էրդողանը մի բան պարք է մնացել, ճիշտ է արևմուտքին։ Այսինքն մի բան ինքը պետք է անի։ Մենք Դե այս քրդական քուրդ առաջնորդներից մեկը շատ ուղիղ է Սիրիայի քրդերի մասին է խոսքը, ասել էր ամերիկացիները ասել են մենք տարածաշրջանում մեծ անելիք ունենք, դու էս հիմա էս ձեր գնալ գալը մեզ խանգարում է։ Այո, որովհետև իրենց պետք է կանոնավոր ուղիղ կառավարում։ Այս պահին դա պետք է անի Թուրքիան։ Իրենք որպես այդպիսին դեռ կայացած չեն։ Իրենց օգտագործելու են էլի, բայց ոչ այս պահին։ Դե այս պահին ոնց որ իրենց մսացուի դեր Իհարկե, սահմանված։ Իհարկե։ Մեծ գործողություններ Լավ, մեծ պատերազմի վտանգավոր սպասում կա տարածաշրջանում։ Այո։ Մենք երևի թե գրեթե մեր բոլոր հարցազրույցներում խոսում ենք այն մասին, որ այս մեծ պատերազմին Ադրբեջանը իր մասնակցությունը դուրս թողելու համար պիտի Հայաստանով զբաղվի, այսինքն պիտի մեզ հետ Փորձի որևէ խուսափի կոնֆլիկտ Հայաստանով, այո։ խուսափի։ Եվ կարծեք թե Ալիևը սրում է այդ իրավիճակը։ Այս սահմանադրության հարցը սրությամբ էլի դրեցին։ Տեսեք, Ասացին, որ Հայաստանը տնային աշխատանք ունի, դա պիտի անի, եթե ուզում է խաղաղության պայմանագիր կնքի։ Դրա համար Ներողություն, սա կարծեք թե հող է նախապատրաստում, Ալիևը սրում է իրավիճակը, անհրաժեշտ պահին Հայաստանին հարվածելու եւ Իրանի դեմ պատերազմից խուսափելու, մասնակցելուն խուսափելու, մասնակցելուց խուսափելու համար։ Սրանից այս մասին բազմիցս խոսել ենք, այո։ Տեսեք, ասում եք Հայաստանը շանտաժ է անում Ռուսաստանին։ Ախր Հայաստանը շանտաժ չի անում։ Շանտաժ են անում այն ուժերը, որոնք Հայաստանով են շանտաժ անում։ Հայաստանով են, ճիշտ ձևակերպումը դա պետք է լինի։ Հայաստանով շանտաժ են անում։ Ուրեմն Հայաստանը հավաքական արևմուտքին, որի կենտրոնում ԱՄՆ-ն է, ամերիկյան հեգեմոնիան է, Հայաստանը ամերիկյան հեգեմոնիային հետաքրքրում է այնքանով, թե ինչքանով կարող է վնասել Ռուսաստանին եւ Իրանին։ Մեր կշիռն այդքան է, ոչինչ ավելի։ Արևմուտքին մենք ընդհանրապես չենք հետաքրքրում։ Քիսինջերը մի լավ խոսք ուներ, ասում էր, որ արևմուտքի թշնամի լինելը վտանգավոր է, բարեկամ լինելը մահացու։ Բայց արի այդքան հեռու չգնանք, Քիսինջեր չհիշենք, ուրիշ բան հիշեցնենք։ Վրաստանի վարչապետի խոսքը. Միացյալ Նահանգ, հավաքական արևմուտքը Եվրոպական միության դեմքով Վրաստանին առաջարկել էր երկրորդ ճակատ բացել Ռուսաստանի Դաշնության դեմ։ Վրաստանի արձագանքը եղել էր այն, որ դե մենք այդ ռեսուրսները չունենք, ասել էր ոչինչ։ Մի 2-3 օր կկռվեք, հետո կանցնեք պարտիզանական պատերազմի ձեր երկրի տարածքում, մենք ձեզ կօգնենք։ Այսինքն, սա լավագույն ցուցիչն է մեր հարևան Վրաստանի հետ պլանավորվածը, թե ինչ պլաններ ունի արևմուտքը մեր մասով։ Լավագույն դեպքում մենք պիտի մեր տարածքում պարտիզանական պատերազմ վարենք ինչ որ օտար ուժի դեմ։ Սրանից լավ ձևակերպում չկա։ Հետաքրքրում ենք արևմուտքին այնքանով։ Ես դրա համար ասեցի, ոչ թե քաղաքագիտական Քիսինջեր բան, որ շատ պարզ օրինակով մարդիկ կարող եք բացել Վրաստանի վարչապետի Մարգերաշ, չէ, որ վարչապետ Կոբախիձեն էր ասել, կարող եք բացել Վրաստանի վարչապետի հարցազրույցը կարդալ, այդտեղ որևէ բան մենք չավելացրինք այս բանը։ Այդ է։ Շատ լավ, այս վերջին հարցը, խորհրդարանից ինչ-որ ակնկալիքներ կան, թե Տեսեք, այսպես ձևա, քանի որ ձեր հարցազրույցների այսպես գիծը բռնել եմ եւ հետևում եմ, այս խորհրդարանի միակ գործառույթը կլինի տեղափոխությանը աջակցելը, թե իշխանափոխություն էլ կարող անել։ Անել չի կարող, կարող է աջակցել։ Ուրեմն այս ընտրություններից հետո Հայաստանը ներքաղաքական կյանքում կա երեք սցենար։ Մեկը Նիկոլ Փաշինյանի կողմից այս ազգային ժողովը ապալեգիտիմացնելն է եւ գնալ արտահերթ ընտրությունների, որի ժամանակը սուղ է տարածաշրջանային իրողություններով պայմանավորված։ Երկրորդ սցենարը դա տեղափոխությունն է, ինչ ասել է տեղափոխություն, փոխվի Նիկոլ Փաշինյանի դեմքը, բայց իշխանության գա այն մարդը, որը սպասարկելու է նույն կենտրոնին, սպասարկելու է նույն կենտրոնին եւ Հայաստանը տանելու է դեպի կործանման։ Կարող է նեոնացիստական լոզունգներով գա եւ ավելի արագ ուլտրա հայրենասիրական, այսպես ասենք, ուլտրա հայրենասիրական լոզունգներով գա եւ հիմա ոչ թե պատերազմ հայտարարի Ադրբեջանին, այլ պատերազմ հայտարարի Թուրքիային։ Ասի Արարատը հետ ենք բերում։ Ինչքան մարդու դուր կգա։ Բայց 3 ժամ հետո Թուրքիայի դրոշը կլինի Հայաստանի հրապարակում։ Սա ամենաարագ ձևն է լինելու կապիտուլացնելու։ Դրա համար հաճախ եմ արդեն հարցազրույցների ժամանակ ասում, որ զգուշ եղեք, այս նացիոնալիստական, այո, նացիոնալիստական, այդ ազգային բացառիկություն նմանատիպ կեղծ թեզերից, սա շատ վտանգավոր։ Ընդդիմադիր ուժերից մեկն էլ այդպիսի հայտարարությամբ դիրքավորվեց։ Ինչպիսի հայտարարությամբ։ Ազգային բացառիկության տեսանկյունից։ Դա ամենավտանգավոր թեզերն է։ Դա այդ թեզերով հիմա այդ ամերիկյան հեգեմոնիան այդ թեզերով օգտագործում է 50 տարուց ավելի, 1970 թվականներից, շուտվանից է սա եղել, բայց հիմնականում 1970-ական թվականներից այդ կրոնական մոլեռանդությունն օգտագործում է և Իսրայելին տանելու է վերջնական կործանման։ Սա օգտագործվում է Իսրայելում։ Հիմա այդ նույն մոլեռանդությունը ուզում են մեր վրա գործարկեն և տանեն հայոց պետականությունը կորստի։ Սա շատ վտանգավոր է։ Երրորդ սցենարը իշխանափոխության սցենարն է։ Հիմա վերադառնանք Կրոմվելի մտքին։ Եթե լինեն անձնուրաց մարդիկ, հնարավոր է իշխանափոխություն կլինի։ Իշխանափոխություն։ Եվ իշխանափոխության համար էլ Հայաստանում կա պարարտ հող, որովհետև ընտրության արդյունքները լեգիտիմ չեն։ Ոչ միայն լեգիտիմ է, ընտրության արդյունքներով մի բան մեզ պարզ դառավ։ Հայ ժողովուրդը չի ընտրել ոչ երրորդ հանրապետությունը, որի տրամաբանական շարունակությունը չորրորդն էր, ոչ չորրորդ հանրապետությունը ի դեմս Նիկոլ Փաշինյանի։ Շնորհակալ եմ, Ազատ, հետաքրքիր զրույցի համար։ Ես շեշտում, զրուցում էի քաղաքագետ Ազատ Ադամյանի հետ, ցտեսություն, կհանդիպենք։